վերխը ես առել եմ ընդամենը 3900 դրամով ու շատ գոհ եմ։ Մինչև կասեմ որտեղից ու ոնց, եկեք նայենք, թե էլ ինչ շորեր եմ հագել ու ինչ էդ շորերը չեմ առել։ Գնոց։ Երրորդ տեղում էս տաբատն ա, 20,000 դրամ, Stradivarius, շատ սիրուն ա նստում, շատ ընտիր ա ընդգծումը, հասկացա, որ երկու անգամից ավել չեմ հագնելու, հետևաբար չվերցրի։ Երկրորդ տեղում էս տաբատն ա, փայլփլուն, էլի Stradivarius, էլի 20,000 դրամ, չնայած որ շատ գեղեցիկ ա մեծ էր իմ վրա, և ես հասկացա, որ նմանատիպ շալվարներ շատ ունեմ և որոշեցի, որ 20,000 դրամ սրան չեմ տա։ Բայց շատ սիրուն էր։ Եվ առաջին տեղում այ էս տաբատն ա, էլի Stradivarius, էլի 20,000 դրամ, բայց այս անգամ ես չդիմացա գայթակղությանը, նստում ա իդեալական գույնը old money, իմ համար ինչ-որ արտասովոր գեղեցկություն ունի, որը հավելյալ ընդգծվում է իմ գեղեցկագույն, ծտագույն ֆիգուրայով։ Ծիծիլոնից ծիծիլոն, տաբատը գնել եմ։ Օրվա վերջին գնումը եղավ այս կրուտոյ վերխը, որը գնել եմ Terranova-ից, ինչպես արդեն ասացի, ընդամենը 3900 դրամով։ Պարտավոր եմ նշել, որ այս վիդեոյում որևէ գովազդ չկա, իսկ դուք ձեր կարծիքը իմ ճաշակի մասին գրեք կոմենտներում։ Bye bye։